Հայաստանում գործունեություն կարող են իրականացնել ինչպես ռեզիդենտ, այնպես էլ ոչ ռեզիդենտ ընկերությունները։ BDO Armenia ընկերության հաշվապահական և խորհրդատվական ծառայությունների ղեկավար Սամվել Դանիելյանը մեզ համար պարզաբանել է հարկային նոր օրենսգրքով սպասվող փոփոխությունները ոչ ռեզիդենտների շահութարկի հարկման հետ կապված։ Ոչ ռեզիդենտների շահութարկի հետ կապված հարկային նոր օրենսգրքում ինչ առանձնահատկություններ սպասենք։ Ոչ ռեզիդենտ ընկերությունները գործող օրենսդրության համաձայն կարող են իրականացնել գործունեություն իրենց ստորաբաժանումների միջոցով, որոնք են, ասենք, մասնաճյուղեր և ներկայացությունները, ինչպես նաև վայրի միջոցով, որը ճիշտ է այնքան էլ տարածված չէր, բայց օրենսդիրը նույնպես այդ մասին հղում էր կատարել հարկային օրենսդրության մեջ, մասնավորապես շահութարկի մասին օրենքում։ Նոր փոփոխության, այսինքն նոր օրենսգրքի ուժի մեջ մտնելու հետ կապված այդ շրջանակը ընդլայնվեց ոչ ռեզիդենտների մասով, առանձին հոդված սահմանվեց հարկային օրենսգրքով, որտեղ սահմանվեց մշտական հաստատություն տերմինը։ Հիմնականում այն համապատասխանացվեց կրկնակի հարկումը բացառելու մասին համաձայնագրերի, որտեղ նույնպես սահմանված է մշտական հաստատություն տերմինը, որի մեջ նաև մտնում են իմ թվարկած մասնաճյուղերը, ներկայացությունները, վայրը և այլն։ Շահութարկի մասին օրենքով ստորաբաժանումները Հայաստանի Հանրապետությունում հաշվառված, շահութարկը հաշվարկում էին հայաստանյան աղբյուրներից ստացված եկամուտներից։ Եվ բացի այն, որ իրենք, ինչպես ռեզիդենտները իրականացնում էին եկամուտների և ծախսերի հաշվառումներ և տարբերությունից վճարում այդ շահութարկը, ունեն նաև այլընտրանքային ընտրություն շահութարկի հաշվարկի նպատակով, որը սահմանում էր հետևյալ կերպ, եթե ոչ ռեզիդենտը չի իրականացնում գործունեություն առանձնացված հաշվառում չի տանում հայաստանյան աղբյուրների մասով, ապա նա կարող է համաձայնեցված եղանակով ընտրել անուղակի եղանակը շահութարկի հաշվարկման, որի մեջ ներառում էր եկամուտների տեսակարար կշիռը, ծախսերի տեսակարար կշիռը և աշխատողների թվաքանակի տեսակարար կշիռը։ Շահութարկի հաշվարկն այս պարագայում ինչպես պետք է իրականացվի։ 2018 թվականից այդ նորմը արդեն չի աշխատելու, իրենք պետք է աշխատեն բոլոր ռեզիդենտ ընկերությունների նման և շահութարկը հաշվարկեն եկամուտներ և ծախսեր տարբերությունից հաշվարկելով այդ շահութահարկը։ Ոչ ռեզիդենտները, այսինքն ստորաբաժանումները, որոնց նախորդ տարվա շահութահարկի գումարը գերազանցում էր 2 միլիոն դրամը, պարտավոր էին տարեկան կիսամյակային կտրվածքով կատարել շահութահարկի կանխավճարներ, այսինքն նախորդ տարվա շահութահարկի 1/4-ի չափով։ Սա նույնպես չի գործելու նոր օրենսգրքով և ստորաբաժանումները նույնպես պետք է իրականացնեն ինչպես ռեզիդենտ ընկերությունները յուրաքանչյուր եռամսյակ նախորդ տարվա շահութահարկի 20% դրույքաչափով կանխավճարների վճարում, կամ ընտրեն այլընտրանքային մոտեցումը նախորդ եռամսյակի շրջանառության 2%։ Գործող շահութահարկի մասին օրենքով, եթե մայրընկերության ստորաբաժանման օգտին կատարված ծախսերը կարող էին ստորաբաժանումը որպես ծախս ընդունել և նվազեցնել իր շահութարկի գումարը, ապա նոր օրենսգրքով դա նույնպես հանվել է և մայրընկերության կողմից ստորաբաժանում օգտին կատարված ծախսերը նվազեցման ենթակա չեն, քանի որ բոլոր ծախսերը պետք է բավարարեն ծախսերի հիմնավորող պահանջներին սահմանված օրենսգրքով։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։